Հայաստանի եւ Արցախի կառավարությունների կողմից ուսումնասիրվել եւ կյանքի են կոչվել երկու տասնյակից ավելի ծրագրեր, որոնք միտված էին հնարավորինս մեղմելու, թեթևացնելու Արցախայության սոցիալական ու հոգեբանական բեռը։ Այդ ծրագրերի մի մասը դեռ ընթացքի մեջ են եւ շարունակվելու են նաեւ գալիք տարում։ Աշխատանքի սոցիալական հարցերի եւ միգրացիայի նախարար Արմինե Պետրոսյանն անդրադարձավ ընթացիկ տարում կյանքի կոչված ծրագրերից կարևորներին։ Առաջինը կնշեմ մեր տեղանված քաղաքացիներին 300 000 դրամների աջակցության ծրագիրը, այնուհետև հայտնի 4 ամսյա աջակցության ծրագիր 68 000-ների ծրագիր։ Հաջորդը, ուրեմն, բնակելի գույքը գործրած մեր քաղաքացիներին, որոնց տրամադրվել է 250 000 աջակցություն։ Ավարտվող տարում տարբեր ծրագրեր իրականացվեցին ուղղված զոհված զինծառայողների ընտանիքներին, ինչպես նաև առաջին, երկրորդ և երրորդ կարգի աշխատամություն ստացած մեր քաղաքացիների համար։ Ուշադրության կենտրոնում էին նաև գերեվարված ու անհետ կորած մեր հայրենակիցների ընտանիքները։ Հյուրընկալության ծրագրի շրջանակում 30 հազարական դրամաջակցություն ստացան հայաստանյան և 45 000 դրամի սահմանում արցախյան շահառուները։ Միանվագ 20 հազարական դրամաջակցություն տրամադրվեց նախադպրոցական տարիքի երեխա ունեցող ընտանիքներին։ Այդ աջակցությունից օգտվեցին 14,700 հոգի։ Արմինե Պետրոսյանը կարևորում է նաև աշխատանքի խրախուսման նպատակով մի ծրագիր ևս, որոնը նույնպես կյանքի է կոչվել ընթացիկ տարում։ Արցախում գրանցված և գործունեություն ծավալող ոչ պետական ընկերությունների համար վարձու աշխատողների եկամտային հարկի փոխհատուցման մասով, ճիշտ է, նախնական նախատեսված էր 6 ամիս ժամկետով, հետո 4 ամիս ժամկետով տրամադրվեց, մեր 2022 թվականի ծրագրերում նույնպես նախատեսել ենք նման ծրագիր։ Վերջին մեկ տարվա ընթացքում նախարարության միգրացիայի և ժողովրդագրության բաժնի կողմից այցեր է կատարվել Արցախի 39 գյուղական համայնք, որի արդյունքում ժամանակավոր ապաստանած 672 ընտանիքի տրամադրվել է կենցաղային անհրաժեշտ գույք և տեխնիկա, իսկ 342 բնակելի տներ կահավորվել են ամբողջությամբ։ Այս ծրագրի կատարողականը կազմում է 550 միլիոն դրամ, որից 360 միլիոն դրամ տրամադրվել է Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից, իսկ 190 միլիոն դրամ Արցախյան հանրապետության պետական բյուջեից։ Գույքի և տեխնիկայի ձեռքբերման խնդրանքով ևս 2050 դիմում է ստացել նախարարությունը տեղահանված մեր քաղաքացիների կողմից։ 1139 դիմում արդեն ուսումնասիրել են և ընթացիկ ամսում սկսել են պահանջվող գույքի տրամադրման գործընթացը, որը շարունակվելու է նաև գալիք տարում։ Այդ գործում մեծ աջակցություն է ցուցաբերում սոցիալական աշխատողի ինստիտուտը։ 2022 թվականը մենք փորձելու ենք աջակցության ծրագրերից անցում կատարել զարգացման ծրագրերին, սա հիմնական մեխն է։ Արցախի 3 համայնքներում իրականացվում է կլաստերային ուսումնասիրություն, որի հարցունքների հիման վրա մենք կնախագծենք այն զարգացման ծրագրերը, որոնք իրականացնենք 2022 թվականին։ Նշվածներից բացի աշխատանքի սոցիալական հարցերի և միգրացիայի նախարարությունն այլ ծրագրեր ևս ունի կյանքի կոչած, որոնք կշարունակվեն նաև գալիք տարում։ Այդ ամենն իրականացնելու համար պետական բյուջեից 2022 թվականի համար նախարարությանն է հատկացվել 28 միլիարդ 600 միլիոն դրամ։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, Օրլարատվական։